Այս պահին Տավուշում արգելափակել են թե պատգամավորների, թե քաղաքացիների մուտքը, թույլ չեն տալիս իրենց գնալ Բագրատ-Ջարբազանի պատգամավորների, այս ամենը որպես պատգամավոր։ Ուրեմն համապատասխան աշխատանքներ են կատարում, ըստ դրա համար թույլ չեն տալիս։ Ճիշտ է, որ քաղաքացիներին չեն թողում գնալ իրենց գյուղը շատ։ Ես պատասխանեցի, ուրեմն աշխատանքներին են խոչընդոտում, դրա համար թույլ չեն տալիս այսքան։ Չգիտեմ։